Strasburgum շարունակվում է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի աշնանային նստաշրջանը։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչը լիագումար նիստի ընթացքում անդրադարձավ հարավային Կովկասում զարգացումներին։ Տեղեկացրեց, որ փախստականների և ներգաղթյալների հարցով իր հատուկ ներկայացուցիչն ուղևորվել է Հայաստան։ Հասկանալու, ինչ կարիքներ ունեն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված տասնյակ հազարավոր մարդիկ։ Երբ նա վերադառնա, մենք ծրագիր կմշակենք աջակցելու այդ մարդկանց, հավելեց Բուրիչը։ Իհարկե ավելի լուրջ հարց կա։ Հարկավոր է հասկանալ, երբ եւ ինչպես այդ մարդիկ կարող են վերադառնալ իրենց տներ։ Քանի որ կարծում եմ, ոչ ոք չի ցանկանում փախստական լինել, ոչ ոք չի ցանկանում լքել այն վայրը, որտեղ ծնվել է կամ որտեղ իր նախնիներն են ծնվել։ Պետք է անենք հնարավորը, որ այդ մարդիկ հետ գնան։ Հուսով եմ, որ շուտով հնարավոր կլինի քարտուղարության առաքելություն ուղարկել նաեւ Ադրբեջան, խոսելու ադրբեջանական իշխանությունների հետ եւ հասկանալու, ինչպիսին է ստեղծված իրավիճակի վերաբերյալ նրանց գնահատականը։ Այսպիսով կոչ եմ անում Ադրբեջանին լիովին հետևել իրավունքների Եվրոպական կոնվենցիային, քանի որ Եվրոպայի խորհրդի տարածքում յուրաքանչյուրն իրավունք ունի օգտվելու բոլոր ազատություններից եւ իրավունքներից։ ԵԽԽՎ-ում Հայաստանի պատվիրակության անդամ Արմեն Գևորքյանի հարցին, ինչպես է Եվրոպայի խորհուրդը վերաբերվում Բաքվի կողմից Լեռնային Ղարաբաղի նախկին առաջնորդների ձերբակալությանը, Բուրիչը պատասխանեց. այդ հարցը ևս կլինի Ադրբեջան ուղևորվող առաքելության այցի օրակարգում։ Նա նաև նշել է, որ հարկավոր է աշխատել ժողովուրդների միջև վստահության ամրապնդման միջոցառումների ուղղությամբ։ Մենք Վենետիկում եւ Թբիլիսիում Ադրբեջանից եւ Հայաստանից երիտասարդ լրագրողների եւ քաղաքասարակության ներկայացուցիչների մասնակցությամբ նախաձեռնություններ ենք իրականացրել։ Ապագայում պետք է կրկնապատկենք ջանքերը, իհարկե կողմերի համաձայնությամբ։ Մենք արդեն որոշ գաղափարներ ունենք։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի աշնանային նստաշրջանում ելույթ ունեցավ նաև Ադրբեջանի ներկայացուցիչ Սամեդ Սեյիդովը, հանդես գալով Եվրոպայում ժողովրդավարության և մարդու իրավունքների համար ծայրահեղ աջ գաղափարախոսության մարտահրավերների վերաբերյալ զեկույցով։ Հատկանշական է, որ Ադրբեջանի ներկայացուցիչը հորդորեց զերծ մնալ ագրեսիայից և ատելության խոսքից։ Սամեդ Սեյիդովի ելույթին արձագանքեց Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր ԵԽԽՎ-ում հայաստանյան պատվիրակության անդամ Արուսյակ Ջուլհակյանը, զարմանք հայտնելով, ինչպես կարող է ագրեսոր Ադրբեջանը նման զեկույց ներկայացնել։ Վերջին տարիներին մենք ականատես ենք եղել բռնության, ատելության, խտրականության հիմքով հանցագործությունների տագնապալի աճի։ Դա ուղղակիորեն սպառնում է մարդու իրավունքներին, մարդկանց, որոնք թիրախավորվում են ազգային պատկանելության, կրոնի կամ համոզմունքների պատճառով։ Շատ կարևոր է, որ մենք որպես կազմակերպություն քննարկենք այս հարցը, փորձելով գտնել լուծումներ։ Բայց անկեղծ ասած, ես մի փոքր շփոթված եմ տեսնելով, որ այլիատեսության և ավտորիտարիզմի մասին զեկուցողը ներկայացնում է մի երկիր, որը հայտնի է այլիատեսությամբ և ավտորիտարիզմով։ Երկիր, որը վերջերս էթնիկ զտման է ենթարկել նախնիների հայրենիքում ապրող հայերին։ Զեկուցում ներկայացված են տարբեր երկրների օրինակներ, սակայն ոչինչ չի ասվում հենց Ադրբեջանի մասին։ Արուսյակ Ջուլհակյանը կոչ արեց վերհիշել Ադրբեջանի վերաբերյալ մակրոասիական խտրականության ձևերի վերացման կոմիտեի վերջին զեկույցը, որում նշվում է. Կոմիտեն խորապես մտահոգված է հայազգային կամ էթնիկ ցակում ունեցող անձանց նկատմամբ ռասայական ատելության դրսևորմամբ։ Եզրափակելով ելույթը, Ջուլհակյանը կոչ արեց համախմբվել և դիմակայել ծայրահեղականությանը, ատելությանը և անհանդուրժողականությանը։ Ավելի վաղ վեհաժողովը կողմեր քվեարկել հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղում թեմայով հրատապնդացակարգով քննարկում կազմակերպելու ԵԽԽՎ բյուրոյի առաջարկին։ Քննարկումը տեղի կունենա հոկտեմբերի 12-ին։ Դիանա Գասպարյան, Լուրեր։